Հիմա ասում են՝ վա, էդ ի՞նչ բան, էդ ի՞նչ անկլավների հարցաբարցանում, էդ ի՞նչ Տիգրանաշենի հարցաբարցանում։ բ, Պատասխանեք, ինչի՞ հյուսիս հարավ ճանապարհը նախագծելիս, էդ ճանապարհը երასխով չի շարունակվել Տիգրանաշեն հետո Զանգակածուն։ Պատասխանեք, ինչի՞։ Որգետի մեծ հարցերը մենք չենք ^{*} բերել օրակարգ։ Ես նախնտրական կարոզարշավի ընթացքում 99 թվականի փաստաթղթեր եմ կարդացել 99 թվականի։ Որտեղ է ս ամենին չի եղել։ Բա որ դուք հյուսիս հարավի նախագիծը կազմում էիք։ Ինչի հյուսիս հարավ ճանապարհը չեն անցնում Որոտան շուրնո հատվածով։ Այլ նախագծված է այնպես, որ պետքա թունելներ կառուցվեն որը նախագիծը երկու չգինեմ ինչ որ մի տոկոսով թանգացնում է շատ եւ տեխնիկապես եւ ֆինանսապես բայց ի՞նչի՞ չեք տարել նախագծել այդ կողմով մենք ենք միջարկելի դարձրել ոչ հիմա ի՞նչա տեղի ունեցել տեղի ա ունեցել հետեւալը որ այն հատվածներում որոնք երկու այդտպիսի հատ երկու-երեք 21 կիլոմետրանոց հատվացի մասի նախոսը որը խորթային միության հարտեզներով, խորթային հայաստանի տարածքից, խորթային միության քարտեզներով, խորթային հայաստանի տարածքից դուրս աղել, այդ տեղերում եկել են ադրբեջանցիները փակելեն որպես պատճառ ելով թե 기շերը նախոր գիշեր միջադեպը տեղի ունեցել եւ հայկական կողմից մարտիկի մտել եւ դանակահարել են ադրբեջանցի ցամարապահաների։ Մենք պաշտոնապես ասում ենք, որ այդ տեղեկությունը տանակահարության վերաբերյալ իրականության չի համապատասխանում եւ կոչ են կանում, եթե ադրբեջաննական կողմը այդպիսի տեղեկություն հիմնավորումներ ունի, որ այդպիսի բան եղելա։ Կոչ անում, են կանում, որ փոխանցեն մեզ, որպեսզի մենք էլ հետաքննենք, հասկանանք, թե ինչը։ Բայց այն ինչ տեղի է ունեցել, հակասում է ինչպես գրված է։ Պաշտպանության նախարարության 2020 թվականի դեկտեմբերի 19-ի հայտարարության մեջ պայմանավորվածությունը, որը ձերք է ելել Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ եւ ամրագրվել է այդ պայ, պայմանավորվածությունը։ Էլիեմասուն դա երրակող երրակող հայտարարություն, ինչի պատրաստման մասին ես ասել եմ։ Ի՞նչ ճոր ագրվել սայան ոչ խնդիր եւ մենք, բայց դուք գիտեք, որ մենք նաեւ անկախ ես իրավիճակներից դեռ 2000 19 թվականից եւ առավել եւս 20 21 թվականին շատ ակտիվ աշխատանքներ են կանում այնտեղ կա այլ ճանապար, մասնավորապես Կապան աղվանի ճանապարը, որը մեծ տեմպերով ասֆալտապատվում է նորմալ գрунտային ճանապարհը։ Ես նկատիունեմ Սյունիքի մարզը, իհարկե Հայաստանից կտրված չէ։ Եվ մենք անկախ այս իրավիճակներից մենք այնպես ենք պլանավորել մեր աշխատանքները կանխատեսելենք, որ այդպիսի իրավիճակներ կարող են լինել, եւ այնպես ենք պայմանավորվել, որ տրանսպորտային տրանսպորտային երթևեկությունը կարգավորենք ևի հերաշխավոր են եւ այդ աշխատանքները կշարունակվեն։ Ռազմավարական առումով իհարկե հյուսիս հարավ ճանապարհի կառուցումն է լուծելու այդ հարցը, բայց ոչ ամբողջապես։ Նաև շուրնուխ եւ որոտան համայնքների ճանապարհների լավարկման հետ կապված աշխատանքի է սկսված, որը հիմա մենք կարագացնենք բարձապես։ Հիմա ելի այստեղ երեկվա ելույթներում խոս տարվում բանախոսներից մեկը ասաց որ մեր ժողովրդի զգոնությունը բթացնելով իհիբր ամեն ինչ լավ է այս կառավարությունը այս ամբյոնից ելույթներ ունենում մեր գործընկերները լավ չեն կամ գուցե չեն լսել կամ լավ չեն անցել ընդհակառակը մենք ասում ենք եւ ահազանգում ենք որ մեր երկրի առաջ լրջագույն մարտահրավերներ կան եւ նաեւ այդ մարտահրավերների միասնական սփաստարկման նպատակով է որ մենք արդեն ընտրություններից հետո քանի քանի անգամ անդիմության մեր գործընկերներին կոչ ենք անում կառուցողական դաշտում միասին աշխատել որเปզի մենք միասնաբար դիմակայենք մարտահրավերներին այո մենք լրջագույն մարտահրավերների առաջ են կանգնած եւ այդ մարտահրավերները ոչ միայն չենք պատրաստվում ཐակծնել երբեք չենք ཐակծել Եվ մենք այո միասնաբար պարտավոր ենք։ Ես իմ ելույթում եմ ասացի, այն իրավիճակում, որում մենք հայտնվել ենք, մի քանի սցենար կա՝ փախչել, փախչել պատասխանատվությունից, ուսկիր առնել կամ դիմել միջնորդների ներքին հարցանա համախմբելու համար։ Մենք այդ երեք ճանապարհներից ոչ մեկով չենք գնացել, մենք մեր ժողովրդին ենք դիմել։ Եվ մեր ժողովուրդը մեզ լիազորել է, տվել է մանդատ, պատվիրել է գնալ եւ այս հարցերով զբաղվել։ Եվ մենք պարտավոր ենք դա անել։ Մենք չենք պատրաստվում փախչել պատասխանատվությունից։ Սա ամենակարևոր արձանագրումն է։ Եվ մենք, մասնակցեք այդ խնդրի լուսմանը։ Գինենք մեզ ասում են մենք խնդիրները թակցնում ենք եւ փորձում են իմ կարծիքով շատ լուրջ մեթոդաբանական սխալներով հանդես գալ։ Ո՞նն է այդ մեթոդաբանական սխալը։ Նրանք այս կառավարության, այս ծրագրի քննակամ ընթացքում ըստեյության 챔պիոնից ասին, այն ինչ որ ասել են 7 ամիս։ Ու վերջում էլի դիմում են հարությանը։ Եվ նույնիսկ եթե ես մտածեմ, այն չի շտադրում, այնքանովհանրությունը գուցեիք անել լավ տեղեկացված չի։ Հարգելիներս եղել է ժամանակ, որ մեր կառավարությունը ընդամենը լռելա, ոչ մի բան չի ասել։ Ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր հնարավոր մեթոդներով, ինչ ասեք, ինչ սուտ աս, ոչ մի այն տեղեկացված ա ճշմարտության մասին։ Այլև բոլոր հնարավոր ստերը, ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր լրատվական ալիքերով տարածել եք հարցըն էլ ավել բան մեր մա գի, գիտեք իրանք ինչի որ ասելիկի ճկնաժամի ինչիცა որտեվ իրանք ինչ հնարավոր է ասեմ ճիշտ սուտ ասել են իրանք նոր ասելիկ չեն կարողանում զևակերpel եւ խնդրեմը առաջանում է այդտեղից եւ էլի անդրադառնում են թեմաների որոնց բազմիցս անդրադարձել Եվ որոնց մենք նույնպես բազմիցս արդարացել ենք, բայց ես չեմ էլ խորշում։ Այսօր եկել են ասում են՝ վայ, բա Ադրբեջանիից տեսեք ինչ հայտարարություններ անի՞ ում։ Ադրբեջանի նախագահ ինչ հայտարարություններ անում։ Ադրբեջանի նախագահն ուրա հայտարարություններ անում։ Ադրբեջանի նախագահի հայտարարությունների նախագա վեկտորի եւ հովանդակության մեջ որևէ նորություն կա՞։ Այդ հայտարարությունները 2012, 13, 14, 15, 16 թվին չեն եղել։ Եղել են, այդ